بسم الله الرحمن الرحيم. Քրիստոնյա Երևանի մահմեդական գոհարը Կապույտ մսկիթը կառուցվել է շուրջ 3 դարի առաջ Հյուսիսային Ալիխանի կողմից։ Խորթային տարիներին մսկիթը պահպանվել է Եղիշե Չարենցի շնորհիվ, ով առաջարկել է կառույցը թանգարանի վերածել։ Անկախացումից հետո կառույցը սկսել է գործել որպես մսկիթ, իր բոլոր ծեսերով հանդերձ։ Այսօր մսկիթը բազմաթիվ այցելուներ ունի։ Համեսն է, անգիր գիտի մսկիթի ամեն անկյունը։ Հերթին հենց մսկիթը ուղակի այցելել եմ որպես մսկիթ, որտեղ հետաքրքիր էր, որ չարը ես գիտեի իր պատմությունը։ Հետո այցելեցի, շատ հիանալի էր ստեղ։ Տեղի իրանցիների համար մսկիթը համախմբման գլխավոր կենտրոնն է։ Բացի ամենօրյա նամազից, մուսուլմանները 5-7 օրը հավաքվում են նամազի, երբեմն նաև տարբեր տոներ նշելու համար։ Ուզում էին ներս մտնել, բայց չկարողացա։ Ոչ մահմեդական կին այցելուները մսկիթ մտնելիս պետք է հանեն կոշիկները և ֆիջաբ կրեն։ Սամվելյան Էլեն, ժուռնալիստ եմ։